Ոստիկանությանը մարզային վարչությունում տեղեկություններ էին ստացվել, որ մի երիտասարդ Վանաձորի տարբեր թաղամասերում թմրամիջոցներով փաթեթներ է տեղադրում։ Տվյալները ստուգեցին եւ հաստատվեցին։ Լոռու մարզային վարչության ծառայողները բազումի բաժնի քրեական հետախույզները եւ լոռու պարեկները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով հայտնաբերեցին ու ձերբակալեցին 19-ամյա մի վանաձորցու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է 58 փաթեթ շուրջ 60 գրամ շոկո եւ մեթամֆետամիդ թմրամիջոցներով։ Երիտասարդը իրավապահներին է ներկայացրել քաղաքի տարբեր ատվաստ տերում արդեն իսկ տեղադրված 19 փաթեթ։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։